Եվ ավարտելով թողարկումը նախ մահացան, հետո ամուսնացան։ Ադամյանցների երկար սպասված պրեմիերա լեփլեցուն դահլիճ ու չդադարող ծափահարություն էր։ Վրացական թատերական աշխարհի ամենահայտնի պիեսներից մեկին ադամյանցները հաղորդել էին նոր շունչ՝ հայերեն ու վրացերեն երաժշտական կատարումներով, ընդգծելով և կարևորելով հին Թբիլիսիի նիստն ու կացը։ Այն երկու երիտասարդ սիրող սրտերի պատմության մասին է, որն ուղեկցվում է նրանց ընտանիքների կողմից խոչընդոտներով, սակայն ի վերջո, ինչպես և միշտ, հաղթում են սերն ու բարությունը։ Բեմադրությունը նվիրված էր պիեսի հեղինակ, վրացի հայտնի դրամատուրգ Ռաֆայել Էրիզթավի 200-ամյա հոբելյանին։ Ներկայացումը բեմադրվել է Վրաստանի Մշակույթի, Սպորտի և Երիտասարդության նախարարության ու Թբիլիսիի քաղաքապետարանի աջակցությամբ։